Կարմիր շուկայում Արցախյան վերջին պատերազմի պատճառով ամբողջությամբ վնասվել է 14 տուն։ Գյուղ մտնելուն պես եկող գնացողի ուշադրությունը գրավում են շինարարական աշխատանքների երուզերի ձայները։ Բնակարանաշինության գործընթացն ակտիվ փուլում է։ Նորակառույց տները նախատեսված են ինչպես տեղի բնակիչների, այնպես էլ օկուպացված տարածքներից տեղահանված բնակիչների համար, ասում է Կարմիր շուկա համայնքի ղեկավար Նարեկ Աթայանը։ Ձերի հատվածից, Շնամու վերահսկողության տակ գտնվող հատվածի բնակիչների համար։ Մեծածավալ շինարարությունն իհարկե ուրախալի է, ասում է համայնքապետը, բայց սահմանամերձ Կարմիր շուկայում անվտանգության խնդիրները առաջնային է մնում։ Համայնքի ղեկավարից հետաքրքրվում ենք սահմանային իրադրությունից։ Իրադրությունը հանգիստ է, ասում է, հակառակորդի կողմից սադրիչ գործողություններ չեն արձանագրվել վերջին շրջանում։ Մոտենում ենք շինհարթակներից մեկին, մեզ ողջունում է հիմնակար ՍՊ Աշխեկ Արմեն Վարդանյանը և ծանոթացնում իրականացվող աշխատանքներին։ Մեկ շաբաթ է ինչ մեկնարկել են աշխատանքները, այս հարցում օգնում են Ռուսաստանից ժամանած մասնագետները, որոնք սկզբնական շրջանում երկու տուն կկառուցեն, որից հետո էստաֆետը կփոխանցեն Արցախի ու Հայաստանի մասնագետներին։ Մասնագետները եկել են Ռուսաստանից, եկել են, որպեսզի մենք սովորենք, մնացածը մենք մեր ուժերով, տեղի ուժերով պետք է հավաքենք տները։ Տեղամասը, որտեղ իրականացնում են աշխատանքները, բավականին հարմար է և կարող է տեղավորել ոչ միայն բնակելի տներ, այլև մի շարք այլ կառույցներ։ Ըստ նախագծի 1200 քառակուսի մետր մակերեսով նոր թաղամասում նախատեսվում է կառուցել նաև մանկապարտեզ, խաղահրապարակ, առևտրի կենտրոն և այլն։ Իսկ ահա տները 60 քառակուսի մետր մակերես են ունենալու։ Արմեն Վարդանյանի խոսքով ներկայումս կառուցվող բնակարանների չափսերը չեն զիջելու նախկինում սահմանված նորմերին։ Նախկինում բնակարանների փոքր ննջասենյակների մակերեստերը ու հիմիկվանը, այս շենքինը լրիվ համապատասխանում էր, եթե փոքր եւ մեծ, երկուսն էլ նույն չափսերին համապատասխանում են։ Տների մի մասը կկառուցվեն բետոնային հիմքերի վրա, մի մասն էլ արագ հավաքովի տներ կլինեն։ Ըստ մասնագետների ջերմամեկուսացման ու ձայնամեկուսացման խնդիրներ չեն լինելու։ Աշխեկի խոսքով սա թույլ կտա տանտերերին կոմունալ ծախսերը հասցնել նվազագույնի։ Իմ կարծիքով շատ հարմար են, հողամասերը նորմալ է, տները նորմալ է, ուղղակի մնում է մի բան, լավ պահեն, լավ ապրեն, առողջապրեն, սա։ Թե երբ շահագործման կհանձնվի Կարմիր շուկայում կառուցվող նոր թաղամասը, դժվարանում են պատասխանել։ Ինչպես իրենք են նշում, հարցն այդ կապված է շինանյութերի ներկրման հետ։ Համայնքապետն ու շինարարները հուսով են, որ նոր թաղամասը կարճ ժամանակում պատրաստ կլինի։ Էրիկ Հակոբյան, Արցախ լրատվական։